Ասում են, որ բժիշկներն ունեն իրենց սեփական այ բուբենը անհասկանալի եւ խճճված տարերով, որից միայն իրենք են գլուխանում։ Եվ ամեն ինչ նրանց կյանքում սկսվում է հենց պատասխանատվության զգացումից եւ պարտավորվածությունից, ցանկացած մեծ ու փոքր խնդրից գլուխանելու ցանկությամբ եւ ամենաառողջ լուծումը գտնելու ունակությամբ։ Հիպոկրատի երթվյալների մասնագիտական օրն է, այսօր նրան կողքի են, սակայն առանց իրենց բարդ այ բուբենի եւ սպիտակ համազգեստի, բայց բուժաշխատողներին բնորոշ զգոնությամբ ու ներկաներին հետևող սահուն հայացքով, որ ոչ ոք հանկարծ իրեն վատ չզգա։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը նշվում է բուժաշխատողի օրը։ Ավանդական դարձած միջոցառման ընթացքում մեծարվում են մարզի բուժաշխատողները։ Հանդիսությանը ներկա են առողջապահության նախարարության աշխատակազմի, մարզային քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, բուժաշխատողներ ու հյուրեր։ Բժշկությունը ոչ թե լոկ աշխատանք, այլ ծառայություն է նվիրում գուգարած թեմի առաջնորդ նիրօրնությունը հղեց մաղթելով, որ միշտ արժանավայել կերպով մատուցեն իրեն ծառայությունը բնակչությանը։ Որովհետև ծառայողը ինքը սիրով է անում իր գործը, աշխատում է, աշխատանքի համար, որի դիմաց վարձադրվում է, իսկ երբ բժիշկը հիվանդի հետ տանում է համապատասխան աշխատանք, ծառայելով նրան, սպասարկելով նրան, ինքը մեծանում է հիվանդի աչքին, և մեծանալով հիվանդի աչքին, հիվանդը փոքրանում է, ինքը աստվածանում է։ Եվ այդ աշխատանքի, այդ ծառայության բերումով ինքը առանձնահատուկ տեղ է գրավում մարդու կյանքում։ Մարզի ղեկավարն էլ ընդգծում է, որ հմուտ ու հոգատար բուժաշխատողները նրանց աշխատանքը աննկատ չի մնում երբեք, ինչպես բնակության, այնպես էլ իշխանությունների կողմից։ Եվ որ ամենաուրախալին է, հմուտ բանիմաց մասնագետների շարքերը համալրվում են նույնքան բանիմաց երիտասարդ մասնագետներով։ Եվ երախտիքի ու գոհունակության զգացումն է նաև այն պատճառը, որ ամեն անգամ ջանում են տոնական միջավայրում մեծարել ու կարևորել բուժաշխատողի անձնվեր աշխատանքը։ Դուք գիտեք, թե մեր մարզում ինչ մեծածավալ շինարական աշխատանքներ են ընթանում և ինչ մեծածավալ վերազինման աշխատանքներ են ընթանում։ Իհարկե սա դրական է, իհարկե սա ողջունելի է, բայց մենք գիտենք, որ ոլորտում ունենք նաև բազմաթիվ բացթողումներ, բազմաթիվ թերություններ, բազմաթիվ արատավոր երևույթներ, որոնք անհամատեղելի են այն իմ թվարկած ձեռբերումների, որ մենք միասին կարողացել ենք հասնել։ Եվ ես վստահ եմ ու համոզված, որ ձեզ հետ միասին մենք Լոռու մարզի առողջապահությունը դարձնելու ենք ավելի առողջ, ավելի անթերի և օրինակելի։ Կառավարության կողմից ամենամեծ ներդրումներն արվում են առողջապահության ոլորտում, արձանագրում է մարզի ղեկավարը։ Առողջապահության նախարարության տեղեկատվական հարթակում էլ արտացոլվում են լոռեցի բժիշկների ոլորտի աշխատակիցների բարեխղճությունը, նվիրվածությունը։ Առողջապահության նախարարի անունից շնորհավորելով լոռեցի բուժաշխատողներին, նախարարության աշխատակազմի բժշկական օգնության քաղաքականության վարչության պետ Ծաղիկ Վարդանյանը օրը տոն դարձնելու հարցում երախտիքի խոսք հղեց նաև մարզի ղեկավարին։ Դեք շատ ավելի քիչ քանակով հիվանդներ են բուժվում Երևան քաղաքում, մենք ունենք այդ ցուցանիշները, այսինքն դա նշանակում է ոչ թե հիվանդների քանակն է քիչ համեմատած մնացած մարզի, այլ այն, որ տեղում բուժսպասարկումը իրականացվում է, այն, որ հավատ կա, վստահություն կա բուժաշխատողների, այստեղ գործող բժիշկների, աշխատող բժիշկների նկատմամբ։ Եվ այսօր նախարարի հանձնարարականով ես Լոռու մարզում եմ ու շատ ուրախ եմ, իհարկե այսօր ունի խորհուրդ, մենք մեկ անգամ եւս անդրադառնում ենք մեր կատարածի, չկատարածի, դեռևս շարունակական ծրագրերին եւ կարողանում ենք ինչ որ ձևով ամփոփել անցածը, առնվազն գոնե այն մեկ տարին, որը որ անցել է։ Իհարկե ինքը տոնը բավականին մասնագիտական է, այսինքն այստեղ զուտ բուժ աշխատողի տոն է դուտում, սակայն դա ամփոփում է ամեն ինչ, ամփոփում է այդ մարդկանց իրենց հոգեկան ներաշխարով, իրենց աշխատանքային գործունեությամբ, ոնց որ թե այդ օրը ամեն ինչ մի անգամ ևս ամփոփվում է։ Եվ Լոռու մարզի համար ես կցանկանայի ասել, որ մենք ապագայում սպասում ենք իհարկե ավելի բժշկական ուղղության սպասարկման առումով առավել բարեկարգում Վանաձորի բժշկական կենտրոնի արդեն գործարկումից վերանորոգված զվերազինի
հիմված։ Մենք իհարկե ակնկալում ենք, որ ունենալու ենք որակական եւ հասանելիության եւ մատչելիության առավել, այսպես ասած, ցուցանիշային առումով բարձր ցուցանիշներ։ Նորից անգամ բոլոր բուժաշխատողների նամանավանդ Լոռու մարզի բուժաշխատողների տոնը շնորհակալություն։ Մի խումբ բուժաշխատողներ, ովքեր մարզային հանձնաժողովի որոշմամբ այս տարի լավագույնն են ճանաչվել մի շարք անվանակարգերում, արժանացան կոչումների, շնորհակալագրերի եւ նվերների։ Ստացիոնարի լավագույն բժիշկ կոչումը շնորվեց Ալավերդու բժշկական կենտրոնի բժիշկ Գևոր Կազարյանին, պոլիկլինիկական լավագույն բժիշկ Տաշիր բժշկական կենտրոնի բժիշկ Մայնե Բեզոյանին, պոլիկլինիկական լավագույն բուժքույր Ստեփանավանի բժշկական կենտրոնի բուժքույր Վերգինե Հայրապետյանին, ստացիոնարի լավագույն բուժքույր Բանաձորի բժշկական կենտրոնի բուժքույր Էլսի Քեշիշյանին, գյուղական ամբուլատորիայի լավագույն բժիշկ Մեծ Բարնի առողջության կենտրոնի բժիշկ Մայնե Լամբարյանին, առողջապահության բնագավառում մեծ ներդրում ունեցող բժիշկ Սպիտակի բժշկական կենտրոնի բժիշկ Անահիտ Հակոբյանին, Վանաձորի բժշկական կենտրոնի բժիշկ Գանե Գասպարյանը, Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկ Ալեքսանդր Մարտինովը, Գուգար կենտրոնական պոլիկլինիկայի բժիշկ Մայնե Ղազարյանը, Վանաձորի թիվ 5 պոլիկլինիկայի բժիշկ Նաիրա Լորիս Ռուսոն եւ Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկական բուժքույր Անահիտ Քարյանը պարգեւատրվեցին Լոռու մարզպետի շնորհակալագրերով։ Հավանաբարության մեծ զգացում, զգացում, որ պետք է ժողովրդին, զգացում, որ ինչ անում ես, լավ ես անում։ Եվ կարծում եմ, որ բոլոր բուժաշխատողները արժանի են այսպիսի գեղեցիկ միջոցառման, շնորհավորանքի, սիրո ու մեծարման։ Առողջապահության համակարգին աջակցող բարեգործ կամ կազմակերպության կոչումը շնորվեց Դիակոնիա բարեգործական կազմակերպությանը ծրագրերի ղեկավար Մարիամ Անտոնյանին, վերջինս երախտագիտություն հայտնեց գնահատանքի եւ լավագույն համագործակցության համար, վստահեցնելով, որ մարզում իրականացվող ծրագրերը Դիակոնիայի կողմից շնորհակական բնույթ են կրելու։ Տպավորված եմ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ։ Ընդհանրապես, երբ որ իրականացնում ենք ծրագրեր, մենք երբեք չենք սպասում, որ մեզ ասեն շնորհակալություն, բայց երբ որ լսում ենք շնորհակալական խոսքեր, մենք հասկանում ենք, որ ճիշտ տեղում եւ ճիշտ մարդկանց համար ենք արել մեր ծրագրերը։ Երևի թե ամենամեծ դրական ապրումներ ունեն մենք այն ժամանակ, երբ որ տեսնում ենք ապակինված մարդկանց, որովհետև առողջապահության ոլորտում շատ-շատ մեծ ծրագրեր են իրականացվում ոչ միայն հիվանդանոցների վերանորոգում կամ սարքավորումների տեղադրում, այլ պարզապես մարդկանց, երեխաների բուժում։ Դա ամենա, երբ որ տեսնում ենք արդեն բուժված, ապակինված երեխաների, դա մեզ համար ամենադրական։ Վերջերս կայացած երկրաշարժի դեպքում բնակության պաշտպանության միջոցառումների իրականացում եւ կազմակերպում թեմայով հրամանատարաշտաբային ուսումնավարժությանը մարզային վարչությունը ստացել է միջազգային չափանիշներին համապատասխան հավաստագրեր։ Թիմում լավագույնս հանդես եկած մարզի մի խումբ բուժաշխատողներ եւս արժանացան մարզպետի շնորհակալագրերի։ Տոնական նոր նվիրված Լորեցի բուժաշխատողներին անցավ տոնական ջերմ երաշտական մթնոլորտում։ Հանդիսության ընթացքում ներկաները նաեւ հնարավորություն ունեցան դիտելու տեսաֆիլմ մարզի առողջապահության համակարգում վերջին տարի ներին իրականացված ծրագրերի եւ կոչումների արժանացած բուժաշխատողների մասին, ու նաեւ 1 րոպե լրությամբ հարգանքի պատիվ զինվորական բժիշկների։ Տոնական օրվա ավարտին նաև ներկայացում, որի հանդիսատեսը դարձյալ բուժաշխատողն է։ Իսկ մինչ այդ ամենաշատն առողջություն մաղթող մասնագետին մենք այսօր առողջություն ենք մաղթում։ Անահիտ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ։